Մայիսի 19-ին լույս 20-ի գիշերը Ղարաբաղի ադրբեջանական հակամարտ զորքերի շփման գծում պահպանվել է նախորդային հաստատված համեմատաբար հանգիստ իրադրությունը։ Հակառակորդի կրակի դադարեցման պայմանավորվածությունը հիմնականում խախտել է տարբեր դրամաչափի հրաձգային զինատեսակներից, որոշ ուղություններում կիրառելով նաև դիպուկահար հրացաններ։ Պաշտպանության բանակի առաջապահ զորամասերը պահպանել են կրակի դադարեցման պայմանավորվածությունը և շարունակել վստահորեն իրականացնել մարտական հերթապահություն։ Թատրոն և գոյամարտ 22-ամյա Թաթուլ Ծատրյանի կյանքի պատմության երկու ենթավերնագրերն են։ Առաջին հայացքից անհամատեղելի հասկացություններ են, սակայն հետպատերազմյան տարիների հետահայաց բարձունքից դիտարկելով Կապանի թատրոնի գործունեությունը Արցախյան գոյամարտի տարիներին, պարզ ու հստակ երևում է, թե ինչպես են մեր արվեստագետները իրենց հիմնավոր մասնակցությունը բերել Արցախյան ազգային ազատագրական պայքարին։ Ուստի Թաթուլ Ծատրյանի ակնթարթային որոշումը պատահական չէր։ Ապրիլի 1-ի լույս 2-ի գիշերը Ղարաբաղի ադրբեջանական սահմանագոտում տեղի ունեցածը կիսկ դրեց լայնածավալ կամավորական համախմբման։ Բազմաթիվ կապանցիներ ևս մի բռունցք դարձան ու մեկնեցին Արցախ օգնության ձեռք մեկնելու սահմանին կանգնած զինվորներին։ Թաթուլը առաջիններից մեկն էր, ով միացավ կապանցի երկրապահ կամավորականներին ու առանց երկար բարակ մտածելու մեկնեց առաջնագից։ Ինչքանով որ ես կարողացա այնտեղ օգնեմ, ինչ էլ անեմ, արեցի ու հենց դրա համար էլ գնացել էի, ճիշտ է պատրաստություն չունեի, փորձ չունեի, բայց որ ասում ես արդեն տեղ, պատրաստ ես ամեն ինչի։ Եթե վիրավորված չլինեի, հիմա դիրքերում կլինեի, տղաների կողքին ինչքանով որ ես այնտեղ տեսա ինչ էլ որ կարողացա անել, նույնը կշարունակեի, հաստատ կշարունակեի, էլի չէի մնա ստեղ։ Կապ չունի, որ ես արվեստագետ եմ, դա իմ ցանկություններ ու բոլորն էլ թատրոնը, իմ Շիրվանզադեի թատրոնը, բոլորն էլ պատրաստ են մի մարդու իմ տնօրենից բռնած, ավակներից, փոքրներից վերջացած, բոլորն էլ պատրաստ են սահման պաշտպանելու, թե կին, թե ջահել աղջիկ, բոլորն էլ ես տենց եմ տեսել իրենցից, ես այդ դաստիարակությունն եմ տեսել թատրոնում մարդկանց հետ շփվելուց, տնօրենության մեջ շփվելուց, ես էտ եմ դաստիարակվել իրանցից ու նույնը իմ ծնողներից։ Կապ չունի արվեստագետ ես, թե ինչ, եթե պետք է հայոցողը պաշտպանելու, բոլորն էլ պարտավոր են պաշտպանել։ Ռազմական արվեստին անծանոթ լինելով հանդերձ Թաթուլը զենք վերցրեց և իր ավակ մարտական ընկերների հետ 4 օր շարունակ Թալիշի մարտական դիրքերից մեկում դիմակայեցին ճշնամու ոտնձգություններին։ «Ես երբեք չեմ մոռանա այդ օրերը», ասում է Թաթուլն ու ավելացնում. «Ինձ թվում է, մինչ այդ չէի ապրում»։ Թաթուլը մինչև վերջ ճաշակեց պատերազմի դառնությունները։ Ապրիլի 6-ին հակառակորդը հերթական անգամ խախտելով կրակի դադարեցման պայմանավորվածությունը արկակոծեց Թալիշի դիրքերը։ Թաթուլը վիրավորվեց, նրա հետ նաև 3 կապանցիներ։ Այդ նույն արկը խլեց նաև Արմեն Գասպարյանի Մակիչի կյանքը։ Ակնթարթային էր, 4 մինամյոտ որ խփեց, 4-րդը ինչքան էլ որ փորձեցինք թաքնվել, ցավոք չստացվեց, շատ մոտ է խփել ու Մակիչը զոհվեց, ես վիրավորվեցի, Պետյան վիրավորվեց, Արմենը վիրավորվեց, դից շատ մոտ էր։ Չի մոռացվի, երբեք էլ չի կարա մոռացվի, պրոստի հիշում եմ հանդերից ոնց ա եղել, ոնց ես վիրավորվեցի, ով օգնեց, ամեն ինչ հիշում եմ արդեն միջև Ղարաբաղի գոսպիտալ, այնտեղից արդեն չեմ հիշում։ Բազմաթիվ բեկորային վնասվածքներով Թաթուլին տեղափոխեցին նախ Ստեփանակերտի հիվանդանոց, ապա Երևան։ Նրա վիճակը գնահատվում էր ծայրահեղ ծանր։ 2 օր շարունակ կենաց ու մահու կռիվ տալուց հետո Թաթուլը գիտակցության եկավ, բայց դժվարանում էր հիշել, խոսել, անգամ հասկանալ, թե ինչ է կատարվում։ Եթե լավալներ, այսօր զենքեր ունենայինք, գրավ էին տղերքը, մենք էլ հետը, ոչ էլ կվիրավորվենք, իրանք ավելի շատ կտուժեն, քան մենք։ Ինչի կարիք էր զգացվում այդ պահին, ինչ զինատեսակի կարիք էր զգացվում, որ… Ամեն ինչի, չես կարա ասես, ինչ հաստատ ինձ զենք էր լիներ, թե կուս կար, նենց չէ, որ չկար, փառք Աստծո կար, դե եթե արծիլերի աշխատեր, հաստատ լավ կլիներ։ Դուք որտեղ եք վիրավորվել։ Ես Մարտունի եմ վիրավորվել։
5-ին վիրավորվել են, 6-ին բերել են։ Իսկ երբ վանից եք եղել հենց դիրքերում։ Ամսի 2-ից։ Իսկ Կապանի երկրապատ ժոկատից եմ։ Մեր թիմով են գնացել դե։ Այդտենց սկսվեց էլ հենց գնացած օրն էլ սկսվեց։ Հենց իջանք սկսվեց։ Իրանք սկսեցին։ Հարցակումն էլ մենակ օթային է էլի։ Օթային հարցակում է եղել։ Հա բա ինչ։ Ես չի որ բոյ ենք տվե, շատը սնարյատ բան է տեր գրատ բան։ Հա։ Ձեզ կոնկրետ ինչից են վիրավորել։ 2 թոքսակը տրվել, վրայցայն արել ոտքսը, ասկոլ կամոտել ու թիակս։ Սա Թաթուլի գիտակցության գալուց հետո առաջին հարցազրույցն է հիվանդանոցում, որն այսօր լսում է Թաթուլն ու զարմանում։ «Կարծես ես չլինեմ», ասում է նա, «խոսքս ուրիշ է, միտքս մշուշոտ»։ Ազատամարտիկն այսօր դեռ ամբողջությամբ չի ապաքինվել, նրա մարմնում դեռ բեկորներ կան, պետք է վիրահատվի։ Բժիշկները լիարժեք հանգիստ են նշանակել։ «Հույս չկար, որ կապրեմ», ասում է նա եւ ավելացնում. «Ձեռքիս վրայի խաչն է ինձ փրկել»։ Ոչ մի արածիս համար չեմ փոշմանում։ Ընդհանրապես, ինչ արել եմ, ես համարում եմ ճիշտ, ունենին էլ իմ ծնողները, ճիշտա ոչ մի ծնողի համար չի հաճելի տեսնել վիրավոր որդու, բայց իմ ծնողներն էլ, ես էլ ու իմ ընկերները ու բոլորը, ով իմ կողքնա, ով ինձ հասկանում ա, ով ինձ ճանաչում ա, լրիվի համար էլ ճիշտա, որ ես գնացել եմ, ճիշտա ինձանով հարց չի լուծվել այնտեղ, բայց դե հաստատ ես իմ հոգին հանգիստ ա, ես ինձ լավ եմ ասկում։ Եղբայրս էլ է, հա, աշխատում է եղբայրս, ռազմական ոստիկանությունում, սմենալ փոխերը 4 օր ինքն էր պոստում ու տենց իր ընկերների հետ, սորովն էր, որ եկավ հասավ ստեղ։ Ցանկանում եմ բոլոր հիվանդներին, բոլոր վիրավորներին առողջություն, հասնեն իրանց տունը, երկրին թող խաղաղություն լինի, ոչ մի տան լույս չմարվի, այն ինչ որ 4 օրում ես եմ ընդեղ տեսել, դա ու իմ ընկերներն են տեսել, իրանք կհասկանան այդ ինչը։ Չեմ ցանկանա ոչ մի մարդ, ոչ մի հայ ազգ, հայ ազգից ոչ մեկ, թող չվիրավորվի, թող խաղաղություն լինի, բոլորն էլ իրենց տներում լինեն։ Սալդատներին էլ ցանկանում եմ դուխով, ոնց որ կան, տենց էլ մնան։ Թաթուլն անցավ պատերազմի գեհենով, սովորեց նայել մահվան աչքերին ու չընկրկել, նախ հաղթեց ինքն իրեն և ապա թշնամուն։ Այսօր արդեն այլ կերպ է ընկալում կյանքը, ուրիշ հայացքով է նայում աշխարհին, դեռ չի պատկերացնում իրեն նորից բեմի վրա խաղալուց, կկարողանամ արդյոք ծիծաղել, ծիծաղեցնել, անգամ նրա ժպիտն է փոխվել, փոխարենը ծնողներն են հպարտ իրենց զավակով։ Ես մի քիչ ուշ եմ իմացել, բայց նենց էլ չէ, որ մտածեմ, ասեմ, բա Թաթուլը գնացել է, ինչ ա դառնալու, ոնց անելու։ Իմացա ովքեր են գնացել, Մագիչներ, Մանվելներ երկրապահի, Արմեններ ձորքից, մեր հին տղերք, ծառայող տղերքն էին, արխային էր դրանով, որ հենա իրանց հետ։ Ու զանգում էին, հարցնում է, ոնց եք, բան տենց նորմալ, ամսի 2-3-ն արդեն դեղ էին, ամսի 6-ին էլ իմացանք, ու ես որ գնացի Հասի Ստեփանակերտ, ես գնացի Հասին դեր, տենամ մեր քաղաքապետ ընդդեմ, մեր մարզպետ, պարոն մարզպետի իրոք շնորհակալություն, եթե մարզպետն աս վրտալյոտը բերե, մեր 3 ղափանցիներին, Թաթուլին, Արմենին, մեկ էլ Արսենին, որ դրինք վրտալյոտում, ես ու Հարութը, մեզ տղես։ Մի գրամ անգամ չենք մտածում, որ մեր խոսքը ունակ մեր տղան վիրավորվել, պրոստո սաղ, սաղն էլ մի մարդու նման կայնած էին, մի մարդու նման, ու թե Թատրոնի տնօրինությունը լսել են, մենք միջև Ստեփանակերտից հասանք Երևան, արդեն դեղ, հա, արդեն սաղ բոլորը ընդեղ էին, սաղ, հա, ու Ստեփանակերտը լսանք, որ Մագիչն էլ զոհվել ա, մեր լավ ընկերն էր, ափսոս, տենց ինքը 90 թվից էր, փոքր էր ու ծառայում էր, փոքր 16-15 տարեկան էր, այն ժամանակ, որ զենքը ձեռին կռվում էր։ Եթե որոշի Թաթուլը նորից գնալ, դեմ կլինեք։ Չէ, դեմ չեմ մնի, ես էլ իր հետ կգնամ, ինչ կա, այսօր եթե պետք ա, ով պետի պարվի, ես չգնամ, մեկը չգնա, մեկը չգնա, ով պետի գնա։ Պրոստո մի քիչ առողջությունը տեղը գա, լավ կլինի։
մեր ղափանին իրոք բոլորին, մեր ասենց աշխարհին իրոք ժողովուրդը, ով որտենում է Թաթուլի համար մոմեն վառել, ով որտենում է, ու սաղից էլ շնորհակալ են գոհենք։ Այս օրերին Թաթուլի կողքից չի հեռանում տատիկը, անընդհատ թորան ճակատն է համբուրում։ Օրերով լաց է լինում, որ առողջ մնա, շատ առողջ մնա, և ուրախ եմ այսօրվա օրը, որ իմ թորքի եկել է, հասել ինձ, ես ամեն ինչով տուժված եմ, մեր ուզում իմ թորքները լավ լինեն, առողջ լինեն, ես էլ իրաց հետ, ես հպարտանում եմ իմ թորքները։ Մեր զինվորները քաջ են ու անվախ, դուր նրանց ժամանակակից զինտեխնիկա և նրանք առանց կողմնակի օգնության կգրավեն անգամ ամենաանհաղթահարելի բարձունքները, ասում է Թաթուլը։ Շատ ուժեղ են մեր տղաները, դա պետության համար էլ, կառավարության համար էլ շատ անսպասելի էր, լսելով դրսի խոսակցություններին, իրանց համար էլ շատ անսպասելի, որովհետև մեր 18-19 տղաները շատ ուժեղ են, շատ ուրիշ ձև են պատրաստված ու հետ քաշվել չկա, վախենալ չկա, հլը դեռ մի բան էլ ավել մեր կամավոր մեծերին, ավակ տղաներին իրանք էին դուխ տալիս, շատ ուժեղ են ու պատրաստ են ամեն ինչի, չեն խնայում ոչ մի գրամ իրենց կյանքը հայհողը պաշտպանելու համար։ Այս օրերին Թաթուլ նախորժակով միայն ջուր է խմում, ապրիլի 2-ից է ծարավ, ասաց, որ զինվորները նաև ջրի պակաս ունեն։ Մեր տղաներին ես սենց կասեմ, ավելի շատ պետք է ջուր ու զենք, ես այդ եմ տեսել ընդեղ։ Թաթուլը, նրա հայրն ու մայրը անընդհատ շնորհակալություն են հայտնում բոլոր նրանց, ովքեր այս կամ այն կերպով օգնել են իրենց, աղոթել ու մոմ վառել իրենց տղայի համար։ Շատ շնորհակալ եմ իմ կապանից, բոլորից, մի մարդու նման բոլորը աղոթում էին, շատ եմ լսել ու շատ էլ տեսել եմ ստեղ, սիրում եմ բոլոր կապանցիներին ու միշտ էլ իրենց կողքն եմ, փոքրից բռնած միջև մեծ, բոլորին շատ սիրում ու հարգում եմ, շնորհակալ եմ։ Թաթուլի հայրը Արցախյան ազատամարտի մասնակիցներից է, նա նույնպես 22 տարեկան էր, երբ կամավոր մեկնեց Արցախ։ Այն ինձ զգում են հայրու որդի, իզորու են զգալ միայն պատերազմի գեհենով անցածները, ու երբ նայում ես նրանց, մի պահ սարսրում ես ու մտածում, այդ ինչպես կարողացան հաղթահարել այդքան ցավ ու տառապանք։ Պատասխանը մեկն է, նրանց ոգին հաղթեց, իսկ այս տեսանյութը բեմի մեր նվիրյալի կատարած նիմի բերելու մի փորձ է, որով պատմությանը պահ կտանք գոյամարտի համեստ մի էջ ևս։ Հուլիսի 14-ից 18-ը Վրաստանի Թբիլիսի քաղաքում կայանալիք թեթև ատլետիկայի մինչև 18 տարեկանների Եվրոպայի առաջին առաջնությանը մասնակցելու է նաև կապանցի Արամայիս Սարգսյանը։ 17-ամյա պատանին մայիսի 14-ից 15-ը մասնակցել է Արտաշատում կայացած Գառնիկ Ղուկասյանի հիշատակին նվիրված ատլետիկայի հանրապետական հուշամրցաշարին և սահմանված 14 մետր 45 սանտիմետր նորմատիվը գերազանցելով 40 մմ գրավել է առաջին տեղ և վաստակել Եվրոպայի մրցաշարին մասնակցելու ուղեգիր։ Երկար տարիներ եմ զբաղվում այս սպորտով, նպատակ ունեմ, որ գնամ Եվրոպայի առաջնություն մասնակցեմ, և ավելի լավ կլինի, որ այդ մեդալ բերեմ։ Մեր հարցազրույցն անհամեմատ համեստ էր Արամայիսի գրանցած արդյունքից։ 10 տարեկանից հաճախում է պարապմունքների և միակ երազանքը չեմպիոն դառնալն է, նախ Եվրոպայի, ապա աշխարհի։ Մշտական պարապմունքների ու տկնաճան աշխատանքի արդյունքում այսօր Եվրոպայի առաջնության դռները բաց են մարզիկի առջև, և նա ուրիշ ոչինչի մասին մտածել չի կարող։ Արամայիսի մարզիչ Արսեն Պետրոսյանն էլ վստահ է, իր մարզիկն ուժեղ է, և հաջողությունն էլ միշտ նրան կուղեկցի։ Առաջնությունից կապանցի ատլետները տուն դարձան հարուստ ավարով, ևս 3 առաջին, 2 երկրորդ և 5 երրորդ տեղ։ Առաջին անգամ չեմ մասնակցում, շատ դեպք է եղել, որ մասնակցել եմ, միշտ հաջողություններ եմ հասել, տպավորություններ լավ են, գոհ եմ և մրցավարական կազմից և երեխաներից։ Ես էլ եմ առաջի տեղ գրավել 1500 մետր, վազել եմ 5 րոպե 20, գոհ եմ շատ արդյունքից, շատ կրտնաջան աշխատել է պետք և պայքարել։ Պայմաններ այդքան էլ լավ չունենք, շատը մենք վազում ենք ստադիոնում, այստեղ այդքան էլ լավ չեն պայմանները դրա համար։ Չէի սպասում, որ բայց կարողացա գրավել հանուն աշխատանքի շնորհիվ և իմ մարզիչ շնորհիվ։
Գրետա Թևանյան, երացածքում 11 մետր 41 սանտիմետր, Սոնա Սողոմոնյան, 100 մետր արգելավազքում 16.8 տասնորդական վայրկյան և Սյունե Սահակյան, 1500 մետր վազքում 5.21 հարյուրերորդական վայրկյան։ Այս հաջողությունները նաև երիտասարդ մարզիչներ Հայկանուշ Բեգլարյանին ու Քրիստափոր Գաբրիելյանինն են։ Ավելացնենք նաև, որ Արամայի Սարգսյանն այս պահին Հայաստանի տղա ատլետների մեջ միակն է, որ առաջիկա առաջնությանը մասնակցելու վարկանիշ է նվաճել։ Thank you.